Արաբական Միացյալ Էմիրություններում հրատարակվող Gulf News 13-ին տված հարցազրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հեղափոխության ձևավորված բարեփոխումների օրակարգը նոր հեռանկարներ և հնարավորություններ կընձեռնի գործընկերների, այդ թվում մեր տարածաշրջանի երկրների հետ համագործակցության համար։ Վարչապետը նշել է, որ հեղափոխությունը ծնվեց ժողովրդավարական փոխակերպումների ակնկալիքով ձևավորված հանրային մեծ պահանջի արդյունքում։ Դա բացառապես ներհայաստանյան երևույթ էր։ Փաշինյանի պնդմամբ նոր կառավարությունն առաջին իսկ օրից ձեռնամուխ եղավ խորքային բարեփոխումների իրականացմանը։ Այսօր Հայաստանը գտնվում է շատ ավելի լավ վիճակում առևտրի և տնտեսական համագործակցության համար, քանի որ մեր կառավարությունը զգալի առաջընթաց է արձանագրել կոռուպցիայի դեմ պայքարում, ինչպես նաև օրենքի գերակայության ամրապնդման, բիզնեսի և օտարերկրյա ներդրումների ներգրավման համար նպաստավոր պայմաններ ստեղծելու առումով։ Փաշինյանը շեշտել է, Հայաստանում իրականացվող բարեփոխումները երկարաժամկետ և ռազմավարական են։ Տնտեսական հեղափոխությունը երկարատև ազդեցություն կունենա երկրի տնտեսական զարգացման և մարդկանց կյանքի վրա։ Վարչապետի խոսքով Հայաստանի հիանալի հնարավորություններ են ձեռնում ներդրողներին, այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են տեղեկատվական տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը, գյուղատնտեսությունը, արտադրությունը, էներգետիկան և մի շարք այլ ոլորտներ։ Փաշինյանը համաձայնվել է լրագրողի դիտարկմանը, թե Հայաստանը դեպի ծով երկ չունեցող փոքր մայր ցամաքային երկիր է, և հավելել. Բայց մենք լայն և համաշխարհային ցանց ունեցող ազգ ենք, ինչը մեզ մեծ է դարձնում։ Հայաստանն իր աշխարհագրական դիրքով կամրջում է մշակույթներն ու տնտեսությունները։ Փաշինյանը համաձայն չէ հայտարություններին, թե Հայաստանը փոքր շուկա ունի։ Հայաստանը մաս է կազմում Եվրասիական տնտեսական միության շուկայի, որն ունի ավելի քան 180 միլիոն սպառող։ Հայ արտադրողները օգտվում են GSP+ արտոնյալ ռեժիմից Եվրամիության հետ և GSP ռեժիմից Միացյալ Նահանգների և մի շարք այլ երկրների հետ։ Փաշինյանը խոսել է նաև Հայաստան-Արաբական Միացյալ Էմիրություններ հարաբերությունների մասին, բարձր գնահատելով երկու երկրների միջև առևտրաշրջանառության տեմպերը։ Ասել է, Միացյալ Էմիրությունը հուսալի գործընկեր է Հայաստանի համար առևտրի և ներդրումների ոլորտում, ինչպես նաև կարևոր հանգույց է Պարսից ծոցի տարածաշրջանի և ասիական երկրների շուկաների հասանելիության առումով։ Գևորգ Թոսունյան, Արման Գալոյան, Լուրեր։